Աճարիս մթավրոբիս թամջդոմար է մինիսր թակաբինեց ուծտելի շեմատ գելոբից առատգեն ստորնիկեր իջոծ է մոգմեդի մինիսրեմի պոզիցիևզ է ուծտոլը դատովա, թումցա մազ մխարի ախալմը էրտպարտի ուլմա ումղլեսմը Սաբճո մունդա դավուջիրոս, ախալի շեմատ գելոբիս ասարչևատ, Սաբճո սավարավուդոտ չաբատ չեի գրիմեպա, թուկի դեպուտատեպս գանսխովելուլի պոզիցիևի արեքնեպատ, դա սաճիրո խմեմի շեգրովդեպա, գանատլեպիս մինիստրի կլավ Մայիա Խաջիշուլի, ճանդացույս Նինո Նիժարաձե, փինաստա դա էկոնոմիկիս Ջաբա Պուտկարաձե, խոլո սոփլիս մեուրնեոբիս մինիստրի Գիորգի Սուրմանիձե իքնեպա, պրեզիդենտիս արդգինեբիտ Աճարիս մթավրոբաս իսև թորնիկե ռիժուաձե ու խմցուղանելեպս.